Քաղաքի մուտքերի մոտ եւ տարբեր հատվածներում առանձնացնել այն կետերը, որտեղ որ մենք ունենալու ենք մեծ ավտոկայանատեղիներ, որտեղ որ մարդիկ թողելու են իրենց անձնական ավտոմեքենան եւ շարունակեն տեղաշարժվել հանրային տրանսպորտով։ Անձնական մեքենայով տեղաշարժը Երևանում կարող է սահմանափակվել։ Գործակարգավարական հերթական խորհրդակցությանը քաղաքապետ Ավինյանը այսպիսի առաջարկ ուներ՝ լուծելու մայրաքաղաքից ծանրաբեռնված երթևեկության խնդիրը։ Երևան քաղաքի նամանավանդ փոքր կենտրոնի փողոցները ավել լայնանալու տեղ չունեն։ Եվ եթե մենք տարեց տարի, ամիս առ ամիս ավելի շատ մարդատար մեքենաներ ենք ունենում ուղևորա հոսքի մեջ, միակ բանը, որ մենք կարող ենք անել, առաջին բանը, որ մենք պետք է անենք, դա հանրային տրանսպորտի համար բոլոր հնարավոր տեղերում տալ առանձնացված գծեր, որպեսզի հանրային տրանսպորտով ուղևորությունները դառնան էլ ավելի արագ, էլ ավելի հարմար։ Ավինյանի խոսքով հաջորդ քայլը քաղաքի տարբեր հատվածներում ու մետրոյի կայարանների հարևանությամբ մեծ ավտոկայանատեղիների ստեղծումն է։ Քաղաքապետարանն այս գաղափարին է հանգել 2025 թվականի ընթացքում Երևանի երթևեկության կառավարման կենտրոնի կողմից շուրջ 75 միլիոն ուղևորություն վերլուծելու արդյունքում։ Մեքենաների տեղաշարժի միջին արագությունը քաղաքում նվազել է 25 կմ/ժ-ից մինչև 23.5 կմ/ժ, իսկ ծանրաբեռնված ժամերին ընդամենը 10 կմ/ժ։ Մոտավորապես 15%-ն է ընդհանուրի, մինչև 2 կիլոմետր ուղևորություն, իսկ այդ մինչև 2 կիլոմետրների մեծ մաս էլ հենց ընկնում է կենտրոնի վրա եւ կենտրոնում մոտավորապես 35%-ը մինչև 2 կիլոմետր ուղևորությունների կենտրոնից սկսում կենտրոնով ավարտվում է։ Քաղաքացիական ակտիվիստ Արտակ Գաբոյանը համաձայն է քաղաք մտնող մեքենաների մուտքը պետք է սահմանափակել, սակայն կարծում է, որ ավտոկայանատեղիներ պետք է կառուցվեն մասնավորի, այլ ոչ թե քաղաքապետարանի կողմից։ Երկու խնդիր կա։ Առաջինը, որ պետականի դեպքում վերահսկողությունը շատ ավելի վատ է, քան մասնավորի դեպքում, եւ երկրորդը, որ վարորդները, կարծեմ ես նախորդ բանի ժամանակ ասել եմ, խոսակցությունների ժամանակ միշտ նշել եմ, մեր վարորդները պատրաստ չեն վճարել, մարդիկ ուզում են գան անվճար կանգնեն։ Ցույց տվեք օգտականը Հյուսիսային պողոտայի տակի դատարկ կայանատեղին, եսա դատարկ, ու Հյուսիսային պողոտայի վերևը խախտումով կայանած մեքենաները։ Պնդելու են, որ կայանման խնդիր կա, որտեղ իրանք ուզում են անվճար կայանեն։ Ըստ Գաբոյանի, եթե ուզում ենք խցանումները թեթևանան, կայանատեղիները պետք է թանկ լինեն։ Մեր մոտ ինչքան ժամանակ է, օրենքը կա, չէ՞, օրինակ որ բեռնատարները պետք է կենտրոն չմտնեն։ Ինչքանով է դա աշխատում։ Մեքենաները չպետք է մայթերին կայանեն, չգիտեմ, զեբրերին կայանեն, երկրորդ շարքում կայանեն, սա կենտրոնում կարան գնանք, այնքան փողոցներ մենք ունենք, որտեղ համատարած խախտումներով են թե կայանումներ, այսինքն մեր մոտ բանի խնդիր կա, այդ որ ասում են վերահսկողության խնդիր կա, որը որ այդ նույն եվրոպական երկրները, որոնք որ սրա միջով անցել են, այդ խնդիրը չունեն իրենց մոտ։ Իսկ ինչ են մտածում վարորդներն ու հետիոտները նման նախաձեռնության մասին։ Շատ ճիշտ է։ Մենակ աշխատանքային մեքենաները պետք է մտնեն։ Սենց պրոստը մեքենաները չպետք է մտնեն։ Խցանում են առաջացնում։ Բա իհարկե շատ է հոսքը, ամեն ինչը կենտրոնացված է քաղաքի կենտրոնում։ Ուղղակի հենց դրա համար խցանումները շատ է։ Ես ենթադրում եմ, որ երևանցիները սիրում են ավտո քշել։ Եվ եթե զարգացած չլինի հասարակական տրանսպորտը, այն աստիճանի, որ մարդիկ կոմֆորտ զգան այդ ավտոմեքենաները թողնեն եւ հետո տրանսպորտով իջնեն, դժվար թե դա բերի ինչ-որ դրական արդյունք, շոշափելի արդյունք։ Ամեն դեպքում մարդիկ փորձեն ավտոյով իջնել կենտրոն, այստեղ պետք է լուծումները գտնել հենց կենտրոնում տեղակայելու ավտոմեքենաները, ոչ թե ուղղակի թողնելու կենտրոնից դուրս։ Պայմաններ ստեղծվի շատ լավ, կարծիք եմ, շատ լավ նախաձեռնություն կլինի, բայց դրա համար պարկոկա է պետք քաղաքից դուրս եւ ինչ համապատասխանել տրանսպորտ։ Խցանումները շատ է, էլի դե։ Այսքան տրանսպորտը մի կողմից շրջաններից ինչքան մեքենաներ են գալիս։ Երևի կրկնակի չափով էլ ընդեղից են գալիս։ Ճիշտ ասած, լավ կլիներ, եթե ուղղակի տները, մեծահարկ տները մի քիչ ուրիշ տեղ կառուցեն, ավելի մեծ լայն փողոցներով, որտեղ այս փողոցները չեն նախատեսված, որտեղ Թամանյանը որ ամբողջը պլանավորում էր մոտավորապես 250-300 հազար հոգու համար էր պլանավորվում, դրա համար հիմա որ կենտրոնում sense մեծ տներ են սարքում, անհնար է, այս մի քանի տարուց կկանգնի Երևանը։ Մենք քաղաքապետարան չունենք, ոչ էլ քաղաքապետ։ Չի օգնի, ճանապարհները փոքր են։ Ասում են չեն կարող լայնացնել փողոցները Ավինյանը, պետք է նման նախաձեռնություններ գործեն։ Քաղաքից դուրս սարքեն ինչ-որ լավ մեծացնեն քաղաքը։ Ինչպես ստեղ խցանումներ սարքեն, քաղաքից դուրս սարքեն շենքեր, դպրոցներ։
Մինչ քաղաքացիները փորձում են հասկանալ այս նախաձեռնության դրական ու բացասական կողմերը, Տիգրան Ավինյանը քաղաքապետարանի տրանսպորտի վարչության պետին հանձնարարել է կառավարման կենտրոնի վերլուծությունները վերջնականացնելուց հետո ներքին գործերի նախարարության հետ համատեղ երթևեկության կազմակերպման լուծումներ ներկայացնել։